Ничего не бан скале. Есть обрум на мастях ша два уц. Почему же очень щипал? Я весь ок мерде. Зараз у меня кмят гид вол вечный тету мег нуй нин канцял. Похван мартик. Кырк ма в ситуациян. Аш халун виртуал. Мерте ну мен мутациян. Лесу ме мер кере хин. Բացում ավոն սի եմ վաղտ մտացում, բայց գծարկ ես գերացում ես, հաշվիել է վապշ է քանի հարցում ես, ու միով պալու բոմ ու պտի հել ես ճակա ճակա, հելի ժամանակը ծգում ես, միով սարդնելու ես չոգ ես կարծում ես, բայց չի գալու պահը չոգ ես ասում ես, ենքան ոգ ես չտաս վնաս ապե մորցի, լուջ է թե հույս ունես, շատ դժվար է աղբեր ես, դժվար ու անետ արգիր, ապել կյանքով մեղվի մեջ է պետական պետակի, քանի շուտ է թարգի, աղբեր ես թարգի. Ինքդ քեզ զրկի, թե չէ ոչ մեկ չի փրկի. Ինքը չգիտեր ուր է գնում, ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է գնում, ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է գնում, ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է գնում, ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է գնում, ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է գնում, ինքը չգիտեր ուր է. Ինքը չգիտեր ուր է. Просто չի գիտեր ու չի գիտեն կուրեն կուրեն գնում ենց ասենց են խոսում ենց լուր ենք մնում ապեն կտրելուց են ենց սուր ենք ալում ստե ընտրելուց մեկա նույնա մնում էլի պնտրում են ինձ գորած մեր է լերը գլխում ես մեր երկերը տխում ես ներ չի մեր նման ես հետ է մեր երկերը ծխում ես մեր պես ժամերը ծխում ես ենց այս վերջերս նույնա թվում ամեն օրը ինձ ասա որ նա կարևոր օրեր էդ լծնես անվերջ լուսիններով թե ամեն առավոտ քեզ շողա արևոտ օրը ու ինչ նա կարևորը առաջինը թե վերջինը սորը սկսեմ բարևներով բարևներս ես էլ չինա ամենակը գերում եմ նեց ոցոր գերում եմ վերջինը ջոգեցի արտաքին ներ ժանը կարևոր է որ մեջ ները սաղ երրոն դսիս չի երևում էդ ես անվերջ աղման մեջ առաջ ենք թե հետ ծառա ենք թե պետ կարաս ենք թե գետ պատրաստ ենք թե պետ բամբաս ենք մեր հետ պատրաստ ենք թե չէ հետ ակվա բանք ինչ որ պետ չէ դրանից արբանք լավա որ կանք ունենք չոր գանք խորը մտածենք հետո թափենք նոր ջանք Ես անենք տանք, ներսը մեր պակ, կնմանվենք, բայց դե խույն փոխվանք ու շատ մոլորվանք Մայթերում ես ու հասպասում ենք պայթերում, քաղաքի հարազատ մայթերում, կրվում ենք անծանոթ մարդերում